Նիկոլ Փաշինյանի երազը։ Տրամադրությունը շատ բարձր է, քեֆը միլիոն։ Ալեն Սիմոնյանի հարսանիքի Ազապ Բաշիներ ձրի կերել խմել է, որպես նախանձելի փեսացու մի լավ ապրել մի քանի ծյոտյաների հետ, հետո էլ հարսանքավորներին համոզել, որ սեղաններից մի պերաշկի թրցնեն, լցվեն ավտոբուսը ու հենց հարսանիքի տեղից էլ գնան Քարոզարշավի։ Եվ ահա ինքը, Ցիլոն գլխին, ավտոբուսի միջանցքում կանգնած, համոզում է, որ թույլ տան ինքը նստի ղեկին։ Տեսեք, առանց բռնվել ուղիղ կանգնում եմ։ Մի կերպ հավասարակշռությունը պահպանելով, փաթնկնող լեզվով ասում է ինքը։ ՔՊԱ-ականները փորձում են բացատրել։ Քանի դեռ ավտոբուսը չի շարժվել, բոլորն էլ կարող են առանց բռնվելու կանգնել։ Բայց օգուտ չկա։ Ի վերջո աչուձախ բոլորի վրա գորգորում է, նստում վարորդի տեղը ու պերաշկին կծելով միացնում շարժիչը։ 5 րոպե հետո ավտոբուսը բնականաբար դուրս է թռչում ճանապարհից եւ մի քանի անգամ գլորվելով հայտնվում ինչ-որ ձորի մեջ։ Միանգամից լույսերն անջատվում են, երաժշտությունն ընդհատվում է ու ավտոբուսի սրահում մեռելային լռություն է տիրում։ Իրար գլխի լցված ՔՊԱ-ականները տնքոցներով ու հայհոյանքներով գրպաններից հանում են հեռախոսները, բայց պարզվում է կապ չկա։ Բոլորը միանգամից հասկանում են, որ հնարավոր է որևէ մեկն իրենց օգնության չգա, եւ իրենք օրերով մնան այդ ամայի ձորում ու սովից մեռնեն, եւ մթնոլորտը միանգամից փոխվում է։ Բայց ինքը իրեն չի կորցնում։ Ճմրթված Ցիլոն քաշում է գլխին, մտնությունից օգտվելով թաքուն կծում Ալենչոյի ձեռքի պերաշկին ու սկսում։ Արտաքին աշխարհի հետ կապ չկա եւ մենք հայտնվել ենք աննախադեպ ինքնիշխան իրավիճակում։ Պիտի խնայողաբար օգտագործենք մեր ռեսուրսները։ Մենք ունենք 40 հատ պերաշկի, որոնք ես կտնօրինեմ չզեկուցվող ընթացակարգով։ Իսկ դուք հերոսաբար յոլա կգնաք նախորդ այցից մնացած կրծած կուկուրուզների միջուկներով։ Կարողա գիտես ծնունդը թա, այ համբալ։ Հասկանալով, որ հազիվ թե այդ իրավիճակից սաղ սալամատ դուրս պրծնեն, գոռում է Տիգրան Ավինյանը։ Պերաշկիները տուր թե չկպիսկեմ։ Ավելացնում է Սուրեն Պապիկյանը։ Կթքեմ աշկի տարա, դու ուր էիր, որ ես 2 հատ BMW ունեի։ Ծղրտում է Ալեն Սիմոնյանը։ Այդ կուկուրուզի միջուկները հեսա կասեմ ուր քոխես, արա։ Վրա է տալիս Վահագն Ալեքսանյանը։ Այդ նպատակով կարակեն դպրոցի փոկած ցնցուխն էլ օգտագործեք, մինչև հիմա պահել եմ։ Առաջարկում է Ժաննա Անդրեասյանը։ Ինքը զգում է, որ այլևս իշխանություն չունի, հողը փախչում է ոտների տակից եւ ուր որ է իրեն կհոշոտեն։ Ցիլոն քաշում է աչքերին, մի ձեռքով սկսում արագ-արագ ուտել պերաշկիներն ու մյուս ձեռքով պաշտպալվում։ Այդ պահին դրսից ձայներ են լսվում։ Երևի կողքի գյուղերի բնակիչներն են, այնուամենայնիվ հասել են օգնության։ Փաստորեն այս անգամ էլ փրկվեց, այ կհասնեն քաղաք, ինքը սրանց բոլորի պորտը տեղը կդնի։ Բայց օգնության եկածները, տեսնելով թե ովքեր են ներսում, որոշում են, որ ավտոբուսն այնքան էլ լավ չի գլորվել եւ պետք է ուղղել այդ սխալը։ Սկսում են ջոջել ավտոբուսն ու ավելի ներքև գլորեն։ Արթնանում է քարոզչական ավտոբուսում, հերթական փոսի ցնցումից։